Եվրոպայից, Ճապոնիայից, Միացյալ Նահանգներից ու Կանադայից բերված համաշխարհային բրենդների նորագույն ատամնաբուժական և բժշկական սարքավորումներն այսուհետև հնարավոր է ձեռք բերել բացառիկ պայմաններով։ Սարքավորումը նախ եւ առաջ ունի շատ մեծ ծավալ նկարահանման, այսինքն ամբողջ գլուխը և ստորին ծնոտը, և վերին ծնոտը, և հայմորան խորոչները, և ճակատի խորոչները։ Սարքավորումը հնարավորություն ունի նաև ֆեյսքամի։ Ստորագրությամբ ամրագրված ստեղծվում է բացառիկ առաջարկ ատամնաբուժական և բժշկական ոլորտում աշխատող ընկերությունների համար։ Համագործակցության հուշագիրը Ակբա Լիզինգի և SZ Pharma ընկերության միջև է։ Առաջատար բրենդների սարքավորումները Ակբա Լիզինգի միջոցով հնարավոր է ձեռք բերել շահավետ պայմաններով՝ տարեկան ընդամենը 1% տոկոսադրույքով։ Ակբա Լիզինգի և SZ Pharma-ն արդեն երկար տարիներ է համագործակցում են իրար հետ։ Այսօր մենք համագործակցության հուշագիր ստորագրեցինք SZ Pharma-ի հետ, որը կամրապնդի մեր համագործակցությունը և մեր հաճախորդներին ավելի լավ և հետաքրքիր պայմաններով լիզինգի ֆինանսավորման տարբերակներ կառաջարկի։ Մասնավորապես KfW գերմանական ֆոնդի և պետական սուբսիդարման ծրագրի շրջանակներում եվրոպական արտադրության էներգոարդյունավետ սարքավորումները հնարավորություն կլինի ֆինանսավորել 1% տարեկան տոկոսադրույքով և 10% կանխավճարով։ SZ Pharma ընկերությունը 23 տարի զբաղվում է բժշկական, ատամնաբուժական սարքավորումների ներկրումով և վաճառքով։ Այն ավելի քան 100 արտասահմանյան առաջատար ընկերությունների դիստրիբյուտոր է։ Մեր ընկերությունը վաճառում է Հայաստանում բավականին մեծ սպեկտր սարքավորումների, դրանք են մագնիսառեզոնանսային տոմոգրաֆներ, կոմպյուտերային տոմոգրաֆներ, ուտրաձայնային հետազոտության սարքեր, էնդոսկոպեր, ռենտգեն սարքավորումներ, ախտահանման համար ավտոկլավներ, դրանք բժշկության համար, իսկ ստոմատոլոգիա և ատամնատեխնիկների համար մենք ներկայացնում ենք Հայաստանում համասարքից սկսած փոքր և միջին սարքավորումներ, ինչպես նաև 2D, 3D, ներբերանային սկաներներ, այսինքն ամբողջ սպեկտրը թվային սարքավորումների մենք ներկայացնում ենք Հայաստանում։ Նոր նախաձեռնությունը ատամնաբուժական և բժշկական ընկերություններին աջակցելու և ոլորտը զարգացնելու համար է։ Ոլորտի փոքր ու միջին ձեռնարկությունները արդեն իրենց գործիքակազմը կարող են համալրել ժամանակակից սարքավորումներով, ստանալով Ակբա Լիզինգի ֆինանսավորման լավագույն պայմանները։